Եվ այստեղ է Նարինե Ոսկանյանը, նույն ինքը Պաուզանո, Նարինե ջան, բարի լույս։ Բարի լույս բոլորին։ Շատ լավ իգնեմ, շատ լավ եմ, տրամադրությունը շատ բարձր։ Մենք հենց այնպես չլսեցինք իհարկե Գյումրի երգը, որովհետև ես ուզում եմ առանձնատուկ իհարկե ողջունել բոլոր մեր սիրելի լեննականցիներին, բոլոր գյումրեցիներին, հանձինս իհարկե մեր շատ սիրելի Նարինեին։ Բարլուզ Գյումրեցիներ ջան, հայրաքաղաք ջան։ Գյումրին ապրել է, ապրում է ու կապրի միշտ Գյումրին ժպտում է, ժպտացել է ու կժպտա միշտ մեր ռադիոլսողներն են։ Նայնե ջան, շատ արագ ուղակի այդ որպես բեմական, հա, պաուզա անո որտեղից է ստեղծվել, հետո մենք արդեն պարզապես ինձ թվում է կհետաքրքրի բոլորին դա ասենք ու անցնենք առաջ։ Ասում եմ հումորով, որտեվ իսկական ծնունդը չիդեմ ես Պաուզանոյի, իրանք ունեցել են որ հետո ես միացել եմ, ես այնքան լավն եմ, ընձի ով տեսնիկը Պաուզայի մեջ կլինի։ Հասկացա։ Մենք պաուզայի մեջ այսօր չենք ընկնի, մենք ռևերսի մեջ ենք ընկնել։ Այսօր եկել ենք ռևերս։ Այսօր ռևերս ենք անելու շատ։ Մինչ խաղանք ասեմ, որ Արթուրը Մակտեսյան մեզ գրել է ամենաջերմ ողջույններս ցրտաշունչ Մոսկվայից տաղանդաշատ Նարինե Ոսկանյանին, ինչպես նաև մեր շատ ռադիոլսողներ հիմա ողջույնի խոսքեր են ուղարկում։ Մերլինը ասում է՝ «Օ ջերմ ողջույններս մեր հրաշալի հյուրին շատ սիրում եմ եւ ցանկանում եմ ամենալավն ու բարին», ու այսպես դրական խոսքերը շարունակվում են։ Շնորհակալություն Արթուր ջան, իմ ամենահարազատ ջան, Պաչիկներս ամբողջ ընտանիքին, իմ բոլոր դրսի ընկերներին Մոսկվայի եւ ամբողջ աշխարհի ընկերներիս։ Շատ լավ, Նարինե ջան, ուրեմն սկսենք 90-ականներին, երբ առհասարակ ամեն ինչ սկսվեց, այն ժամանակ եթե ես Ծոյֆեմ 2000-ականներին։ Չէ, արի Ծոյֆեմից եմ ես սկսենք։ Ծոյֆեմը սկսվել է 90-ականներին, ես միացել եմ 2000-ին։ Դե ես մի քիչ ավելի 90-ականներին եմ գալի, որովհետև հա տվյալ պարագայում։ Կբնենք իրար։ Հա։ Բայց կարող է պրաբի տեխնիկ գիտե։ Չէ, նորմալ է։ Լսի 90-ականներին այդ նախագիծը երբ առհասարակ սկսվեց, ինքը շատ հաջողված էր, շատ սիրված էր։ Ես դեպ ուզում եմ ողջունել բոլոր մասնակիցներին, մեր շատ լավ ընկերներին։ Այդ 2000-ին քո միանալը ոնց առհասարակ տեղի ունեցավ, որովհետև դու իհարկե չնայած իհարկե այնտեղ մեր բոլոր ընկերներն են ողջունում ենք, բայց դե գիտեք ոնց Նարինեն իհարկե միացավ նոր տեսքը տեսքի եկավ ու ամեն ինչ նորմալ ստացվեց, թե չէ միջև այդ հա Շատ պատահական եմ միացել ես իրանց, հիշում եք ընտանեկան լոտոյում կար հաղորդավար Եղիազարյան Գևորգը ջան պրիվետ մերնեմ ջանիդ Գևը իմ շատ մոտ ընկերն է ու այն ժամանակ նոր մեր ընկերությունը սկսվել էր էլի շատ մոտ էինք Գևորը սկզբում գնաց Արդինի ստուդիայում աշխատելու ու իրանք ունեցել էին պաուզա անո աուդիո վերսիա Վիդեո վերսիա չէին ունեցել ուղղակի աուդիո վերսիա Լուսինե Մկրտումյանն է եղել խոսացել է աուդիոյի մեջ Գևորս էլ երեխեք ես ցեզի պաուզա անո կբերեմ ու մի օր ինձ եկավ սա հակնվի տեղ են գնում այդ տղա ուր Արդինի ստուդիո Ծոյֆեմի մոտ կսեմ հա դե Ծոյֆեմը միշտ տեսել եմ նայել եմ հա ինչ բդենեմ ես այնտեղ սավայ մարդ քել է գնացինք ծանոթացանք ու բոլորը միահամուռ ասին էսի մեր պաուզան է մեր անոն է ու այդ օրվանից ես մնացի պաուզա անո 2000 թվականի փետրվարի 2-ից Ես իդեպ նաև երևի այստեղ որոշակի առումով բացի իհարկե քո տաղանդը իր հերթին, բայց նաև հիմնականում կորիզը Ծոյֆեմի հենց Գյումրի, հա, այսպես դե, այնտեղ Արտյոմ Արթիկից էր Արտյոմ Արթիկից էր Ծոնսլավը, հենց DJ Օնոն Գյումրիից է, հենց մի կորիզը իրանք են, ես հետո եմ միացել իրանք։ Հա, չէ, դե ուզում եմ ասել նաև քո այսպես Գյումրվա կոլորիտի հանդերձ իհարկե գյումրեցիներով հավաքվեցիք ու սկսեցիք ջախջախել ամեն ինչ։ Լավ առումով իհարկե։ Ափսոս որ չկա հիմա պրոյեկտը, շատ ափսոսում եմ, բայց դե ինչ։ Դե շատ պրոյեկտներ լավ հիմա չկա, այսպես արի ու տես։ Արմեն ռադիոլսողի խնդրանքով խնդրել են որպեսզի այդ հանրահայտ բառը դու մեկ անգամ արտասանես։ Ես մեր եթերում ինչ որ բառ իմաստն է խոսքը։ Դա դեպի որ ինքը փաստորեն 2012 թվականին հաղորդումը եթերի 6 տարի տևեց, բայց մոտ արդեն 10 տարի հետո այնուամենայնիվ մեծ սիրով, եթե բայց ես առաջարկում եմ որ ես ու Նարինեն միասին ասենք, եթե դեմ չես։ 3 ու 4 Իմաստը։
Շատ լավ։ Ընտիր։ Եվ շարժում ենք առաջ տվյալ պարագայում եղավ Ծո FM, հա, Ծո FM-ից սկսեց։ Իսկ հետո դե ինքը քանի տարի 2000-ից Ինքը 2000-ից մինչև 2007 ձգեց։ 7 տարի։ Ես հետները 7 տարի։ Իրանք եղել են 94-ից թե 95-ից չեմ հիշում արդեն։ Հա, դրանից հետո մենք արեցինք երաֆազ մանկապատանեկան ես հիշում եմ, հա։ բանը, ծրագիրը, էլի շատ հաճախ ես խաղում եմ երաֆազների մեջ, հարսանիք կլիպը մեր, հետո բոմբա կլիպը, հետո տարբեր հրավերքներ եղան, միած սերիալում նկարվեցի, եթեր գնաց, հետո կիսատ մնաց, հետո Քրիստ Մանարյանի սերիալում նկարվեցի։ Հետո եղավ ընդմիջում, պաուզա բառի բուն իմաստով Հա, եղավ։ հետո ինչի ասեմ, հետ էր կապ։ այն ժամանակ ինչ կան, այն ժամանակ չէ, մինչև մի 3 տարի առաջ ինչ կան նոր հաղորդում կբացվի, որ հյուր պետք է ունենար, բացմունքը առաջի կամ երկրորդ հյուրը ես էի։ Շատ էին նկարում, իրոք շատ էին նկարում։ Հետո պաուզա եղավ։ Ասեցին դե որ անուն, նա եկեք պաուզա տանք։ Մեկը մեր պաուզան սխմեց ու էլ բաց չթողեց։ Չգիտեմ ինչի, վերջինը եղավ Ազիզյանները, Թոնարան, Այզյանների մասին դեռ կզրուցենք, Հա, այո։ այդ վերջինը այդ եղել։ Ես հիմա 2 տարի է եթերում չեմ։ 2 տարի է եթերում չեմ։ Ես կարծում եմ, որ ես հիմա խոսում եմ անկեղծ, ու ես առասարակ կարծում եմ, որ մեր եթերը առասարակ տուժում է, որովհետև 2 տարի Նարինեն այնտեղ չի։ Դա մենք կխոսենք քիչ ուշ դրա մասին, հիմա պարզապես գովազդով ընդհատվենք, իսկ գովազդից հետո մեր խաղը անցկացնենք եւ շարունակենք զրույցը։ Ահա։ Այնպես որ գովազդ հիմա մեր եթե Վերջում ուղակի ավելացնենք գովազդի համար զանգահարեք 818 940 0050 Վերադարձանք տաղավար եւ Նարինե Ոսկանյանն է այստեղ, եւս մեկ անգամ ողջունում մեր հրաշալի հյուրին եւ հիմա Նարինե ջան, մեզ ուզում որպեսզի մենք անցնենք մեր խաղին։ Հələ սպասե։ Խաղից առաջ ես հարցում եմ տալու քեզի։ Աստորեն վատավիճակ։ Մեր եթերը տուժում է։ Այդ ինչով կտուժեց այդ եթերը։ Ես չէ, դու որ ասեցիր 2 տարի առասարակ եթերում չես, ես ասեցի, որ առհասարակ հերոստա եթերը հայաստանյան հերոստաեթերը տուժում է, որովհետև Նարինե Ոսկանյանը եթերում չի, չէ հրավիրում։ Պարզ։ Ժորժ ջան, ես դա ուզում եմ ասել շատ Ես սխալ էի հասկացել։ Այո, ես ուզում եմ ասել իրոք անկեղծ եւ դա այդպես էլ կա։ Դե բայց հիմա կարող ենք ասել, եթե համագործակցություններին բաց եք, ապա խնդրեմ կարող եք ասել, որ ցանկացած բանի դեպքում Այս վերջերս տարածվել որ ես հիվանդ եմ, չեմ կարող աշխատեմ, դա սուտ է։ Ես շատ լավ պատրաստ եմ աշխատանքի։ Մեկ է ժողովուրդ ջան, ես իրոք մենակ հումոր չեմ։ Մի հատ փորձեք լուրջ դերով, չստացվի, նոր ասեք ինքը մենակ հումոր է։ Ես մենակ հումոր չեմ։ Ես կարամ լավ դրամա խաղամ, ես կարամ տրագեդիա խաղամ։ Ես կարամ, ես իմ ուժերից վրա վստահ եմ։ Փորձեք Հետո նոր ասեք չի ստացվում։ Դա էլա, գիտես ինչ որ խնդիր, որովհետև առհասարակ մարդ եթե մեկին տեսնում ես մի ամպլուայի մեջ, Անպայման թողնենք ինքը վերջ, ուրեմն ոչ։ Արա բայց ինչի փորձեք, չեղավ, ասեք չեղավ, լսեք փորձեցինք։ Բայց չէ լավ ինքս դե լավ էլի, հերիք եղավ բոլորը։ Չեմ փորձե ախր, Արմեն ջան, մի հատ փորձենք, չէ։ Ասեմ որ փակագից բանա մի փոքր, հիմա գրվում է իմ համար հadoop դրամա։ Ես դա խաղալու եմ հadoop ոչ փող աշխատելու համար, ոչ ինչ որ հadoop ապացուցելու համար, որ ես կարող եմ։ Ու դա մի քիչ ժամանակ է պետք, մի 6-7 ամիս, որտեղ սցենարները գրվում է արդեն, մինչև նկարենք մոնտաժբան, սպասեք ինձ նոր դրամայով։ Անպայման մենք խոսենք մի քիչ էլ դրամայի մասին եւ առասարակ հաղորդման ավարտի նաեւ վերջի պրոյեկտի մասին, Ազիզյանների սիթկոմի։ Հիմա մենք անցնենք Նարինե ջան խաղին, տվյալ պարագայում դե երաժշտություն, մենք լսելու ենք 3 երգ, ռևերս տարբերակներով։ Ես բնականաբար ասելու եմ, որ երգ չի երգերից է եւ այնուհետեւ 4 երգի անվանումներն եմ տալու, որից մեկը ճիշտ է, 3-ը սխալ։ Դու արփի օգնությամբ կընտրես ճիշտ տարբերակ։ Այսօր արփին այո, այսօր արփին լավ տրամադրություն ունի, դրա համար ինքը միանգամից կօգնի։ Դուք իշտան խաշուդել։ Արփին երբ որ վատ տրամադրություն անում, ունեն ցանում որ հյուրերը պարտվեն, բայց այսօր լավ տրամադրություն։ Չէ, բայց հիանալի է, որ Արմենը միշտ կարողանում է ամեն ինչ իմ անվան հետ կապել։ Այ, իմաստը։ Պատրաստ ես։ Պատրաստ։ Ուրեմն առաջի երգիչը, ում երգը մենք հիմա ռևերս տարբերակ կլսենք, Ալբերտ Սիմոնյանն է։ Դա քեզ ինչ որ բան ասում է Ալբերտ Սիմոնյան։ Իհարկե, դա իմ սիրելի թատան է։ Վերջացավ, Թաթա։ Եվ այսպես Թաթայի երգն ենք լսում ռևերս, այնուհետև 4 տարբերակը քեզ կասեմ։
Բս 4 տարբերակ առաջինը չի կարելի չէ չի կարելի երկրորդ տարբերակը արագացրու շուտ արա երրորդը արածացրու շուտ արա եւ չորրորդը արագացրու վայդե պրծի Yeah. 4 տարբերակ չի կարելի չի կարելի արագացրու շուտ արա արածացրու շուտ արա արագացրու վայդե պրծի արի մենք հանենք չորրորդ Արագացրու շուտ արա։ իսկ ինչու ոչ չի կարելի չէ չի կարելի Չէ, ոնց որ չեր բռնում։ ամզված ես այդ ինչ լսեցիր դե որ բան ինչ էր դե Յանի հասկացում ինչեր որ սվաղել էիք երկու ժեշտ կրսեիք իրար։ երկու ժեշտ Մեր ռադիոլսողները Ինչ լինի, ժեշտին լինի։ հուշում են արագացրու շուտ արա տարբերակը, Մերլին Իսկանդարյանն էլ հուշում է երկրորդ տարբերակը, որն է երկրորդը արածացրու շուտ արա արածացրու շուտ արա Թե արագացրու։ արագացրու Արագացրու։ այսինքն չի կարելի չէ չի կարելի մենք չենք ընտրում այդ տարբերակը Չէ։ չէ լավ Նայնե Ոսկանյանը չի ընտրում չի կարելի չէ չի կարելի տարբերակը նա ընտրում է արագացրու շուտ արա Ճիշտ տարբերակը։ դուք Այո։ դες Այո։ Մենք կրեցինք։ Չէ, ասի լսենք, տեսնենք, ճիշտ է թե չէ։ Արագացրու Այո, հոպ, Սիրտս էլ չի դիմանա Արագացրու շուտանա Սիրտս էլ չի դիմանա Չան։ 1-0 դու հաղթում ես։ Այո։ 1-0 դու հաղթում ես եւ հիմա անցնում ենք երկրորդ երկչուն, որը երևի թե մեր երիտասարդները չիմանան, բայց ես ու դու գիտենք։ Բելլա Դարփինյան։ Հա, ոնց չեմ։ Երիտասարդները ոչինչ։ Բելլա Դարփինյան հիմա կլսենք տարբերակ, այնուհետև 4 երկի անվանումներ քեզ ասում։ Իրը մոռացել եմ։ Ոչինչ, ես քեզ կօգնեմ։ Արփին չէ։ Չէ։ Չէ, Արփին խերջերեխեն։ Ուր նկարը տեսած եղնի շատ Բելլա Դարփինյանի։ Գնացինք, լսեցինք։ Եվ այսպես տարբերակներ։ Վերջին զանգ, երկրորդը՝ սիրելի ուսուցիչ, երրորդը՝ սիրելի ուսմասվար եւ չորրորդը՝ զզվելի տնորեն։ Շատ զզվում էլ ու Յախ, ես իշ կեղտոտ բաժես դա։ Յախ, Բայց ես տնորենա։ Հեշ մեկը չի է դա։ Վերջին զանգ, սիրելի ուսուցիչ, սիրելի ուսմասվար, զզվելի տնորեն։ Արի զզվելի տնորենին թողենք, մի կողմ ինքը մեկը զզվելի է։ Արեք սիրելի ուսուցիչ տնենք էլի։ Իսկ վերջին զանգ չէ։ Չէ։ Ինչու։ Եվախտ վերջի զանգ եպ կար։ Չէ, կար վերջին զանգ, Կար, բայց այդպես ճոխ չէր։ իհարկե, այն ժամանակ վերջին զանգը մենք էինք գրում մեր վերջի զանգերը եւ առասարակ Ես թվում է մնում սիրելի ուսուցիչ տարբերակը։ Բայց ուսմասվարն է վատը չի, որովհետեւ ուսմասվարը ոնց որ գործանողն է։ Չէ։ Ուսմասվարնով էր բանտեղ տնողը։ Չէ, դե ոնց գործանող ուսմասվարն էր։ Դիրեկտորից կվախենանք, մեկը դասատուից։ Դասղեկից այդ դեպքում, բայց դե դասղեկ չի, ստեղ Ես ուսուցիչ է։ դասղեկից չեմ վախեցել։ Ունեցել եմ սիրելի ուսուցչուի։ Այո։ Ռուսերենից ուսուցչուին։ Թողեղնի սիրելի ուսուցիչ։ Չենք ուսմասվար չենք ընտրում։ Լավ, արի քեզ խաթր ընտրենք։ Չէ, ես չեմ Օգնում են նաև ասելով սիրելի ուսուցիչ տարբերակը։ Ահա, սիրելի ուսուցիչ։ Սիրելի ուսուցիչ ընտրեց Նարինեն եւ մենք ամենდեպս 1-0 մենք հաղթում ենք։ Հիմա կտեսնենք ճիշտ կլինի թե ոչ, եթե մենք կհաղթենք կլինի 2-0 եւ երրորդը պարզապես արդեն հետաքրքրության համար կտեսնենք։ Լսեցինք ճիշտ տարբերակը։ Սիրելի ուսուցիչ Տեսնում եք ինչ երգեր ենք մենք լսել ժամանակին, այ երեխեք ջան։ Երեխեք, ես մի մոմենտ նմանացրի ծաղկած բալենի երգին իրա։ Ինքը ունեցել այդպես երգ, բայց Տեսնում եք ինչ երգեր ենք մենք լսում, երգեր բարի ինչ բունի երեխեք մաստով։ էինք։ Երգեր է, ոչ թե լավ։ 2-0 մենք հաղթում ենք։ 2-0 եւ հիմա երրորդ վերջին երգն ենք լսելու Տիգրան Ասատրյանի երգերից։ Ահա։ Տիգրան Ասատրյանի երգերից լսենք եւ այնուհետեւ 4 տարբերակը կասեմ քեզ։
Շատ չես լարվում, որովհետև դու արդեն հաղթել ես։ Հիմա տվել բարակը պետք է հասկանանք 3-0 ես հաղթել, թե 2-1։ Արփին կօգնի, Արփին գիտի։ Այո։ 4 տարբերակ՝ քո համբույրը, երկրորդը՝ քո պաչիկը, երրորդը՝ քո վաչիկը եւ չորրորդը՝ քո փիփեստ։ Քո համբույրը միակ այսպես ռեալ Հա, միակ ռեալ տարբերակը քո համբույրն է, մանավանդ Տիգրան Ասադրյանից ես ընդամենը երևի 3 երկ գիտեմ։ Մեկ սա, Չէ, ասիկ չինեի, բանը գիտեմ, ասիկ 4-ը ժեշտ իրար կկրսեի, խառնիկ իրար չինեմ, տենի 2 ժեշտեր, ասիկ 4-ը ժեշտեր։ Իդեպ մեզ հուշում են առաջին Հայ տարբերակը։ սիրուն աչերը, տանը մենակ եմ ես։ տանը մենակ եմ ես։ Էլի մի հատ սիրուն երշկունի վերնագիրը չեմ հիշե։ Տիգրանին շատ եմ սիրում, բայց իրա Մենք երկերից ողջունում ենք քիչ բաներ Տիգրանին։ գիտեմ, բարև Երրորդը Տիգրան երիտանը ջան։ երկուսով ենք արդեն։ Հա, Ձեդ մենակերը։ չէ, էլի մի հատ երգար շատ եմ սիրում Տիգրանից, պրոստը վերնագիրը չեմ հիշում։ Երկերը բոլորը արդեն շատ սիրված են, դու հիմա ընտրում ես քո Ինքը շատ համբույրը։ սիրված է, պրոստը ես այդ 3 երկը պես կհիշեմ։ Ես Արամի սաղ երկերը լավ գիտեմ, Մերն Արամի ջանին։ Մեզ բոլորը հուշում են առաջին տարբերակը քո համբույրը։ Համբույրը։ Ինձ թվում է դա ճիշտ տարբերակ է։ Համբույրերը։ Ճիշտ, հա, էլի համբույր։ Շատ լավ, քո համբույրը ընտրեց այս տարբերակը Նարինեն 2-0 պարզապես կտեսնենք ինչ հաշվով ենք Հա, հաղթում։ մենք կրած ենք։ Վերջացավ, լսենք։ Արա պաչիկներ, պաչիկը։ Հիմա տեսար, որ անպայման չի իհարկե Արմեն, սա հաղթանակ է միևնույնն է, որովհետև մենք գրական տարբերակն ընտրեցինք։ Այո, Ես մենք դրա համար էլ առհասարակ չխառնվեցի, որովհետև Նարինեն հաղթել էր եւ տվյալ պարագայում իրոք համբույրը պաչիկը նույն բանն է, ուղղակի համբույրը մի քիչ ավելի այսպես պաշտոնական է։ Թույլ կտաս քեզ մի հատ համբույր տամ, իսկ պաչիկը հələ մի հատ արիստ է։ Այդ տենց է։ Եվ Աղջի Լարիմյան պաչեմ։ բայց այն 4-րդ բաժակից հետո արիստ է։ Ինի լավ էլի արստուզ։ Հələ 4-րդը տվեք։ Ոնց որ դուրս եկավ ես խաղը։ Այո, մենք ապայման իրոք ես մտավախություն դուներ որ չես, բայց արի ուտես որ հրաշալի իրոք դու հաղթեցիր այս մրցույթում նույնպես։ Վերջերս մի քիչ երաշտություն քիչ եմ լսում Արմեն ջան դրա համար էլի։ Շատ լավ։ Մաշտես կարող մոռացած եղնիմ բան։ Վստահեք Արմենի երաժշտական ճաշակին եւ նա ձեզ կառաջարկի Վստահեք լավ Արմենին։ ալբոմ։ Ես էլ լավ ճաշակ ունիմ երաշտական։ Ես շատ լավ Իհարկե։ գիտեմ։ Վստահ Կարմեն ոնց որ գտ գովազդային բան լիներ։ Արմենին վստահելու իմաստը։ Վստահ իր ծառավիտ հագեցիր Արմեն։ Ված գոված։ Շատ լավ։ Դե շարժում ենք առաջ, հիմա մենք կարծես թե պետք է կրկին ընդհատվենք գովազդով։ Շատ լավ։ Կարծես թե չէ, ընդհատվենք գովազդով։ Մենք ընդհատվենք գովազդով, այնուհետև մի քիչ կխոսենք առասարակ այս քո նոր մի քիչ դրամայի մասին, մի քիչ կխոսենք Ազիզյանների մասին եւ առասարակ նաեւ մի քիչ էլի Ամեն ինչի մասին։ կջղայնանանք թե ինչու 2 տարի Նարինե Ոսկանյանը եթերում չէ։ Այո, սա ինչ բան է։ Եղբայր։ Եղբայր։ Բայց եղբայր արդեն հասկանալ է ու մեզ դիմում կոնկրետ։ Կին չէ էլի եղբայր։ Հավաքական կերպար է եղբայրը։ Գովազդ եք ուզում, դե գրեք համարը 818 940 0050։ Վերադարձանք տաղավար սիրելիներս Morning ջան, շարունակում ենք եթերը Նարինե Ոսկանյանի հետ եւ հիմա մի քիչ զրուցենք Նարինե ջան Ազիզյանների սիթքոմի, որտեղ դու քո վերջին տվյալ պարագայում ստեղծագործական նախագիծներ, որտեղ ոնց եղավ առաջարկը եւ նաեւ մի քիչ զրուցենք այդ դրամայի մասին, որը շուտով կլինի։ Սկսենք Ազիզյաններից։ Ոնց եղավ։ Տեսնում ես, հիմա փաստորեն ոնց 2 տարի, այսինքն ոչ պաուզա էր, հա, եւ քեզ եկավ առաջարկ։ Չէ, սկզբից եկավ առաջարկը Սուպերմամա 2։ Ահա։ Ես Մոսկվայում էի, զանգեցին, առաջարկեցին հանգստանալու էի, գնացել, չէի գնացել դեռ մնալու։ Ես երբեք երկրից դուրս չեմ ապրել։ Դե Մոսկվա չեն գնում հանգստանալու, մնալու։ Ես գնացել էի ընկերներիս մոտ, կարոտել էի իմ ընկերներին, Մերնամիրանց ջանին։ Հա, ոբշեմ, առաջարկը ստացա, եկա
քարոզիա պատերազմը սկսվավ, բան հետացկեցին մի տարով, ասեցի լավ էլ չեն զանգի, մեկը զանգեցին, ասեցին մենք արդեն սկսում ենք ֆիլմը, դու պիտի նկարվես, նկարվեցի մի քանի ժամանակ հետո արդեն զանգեցին Ազիզյանների համար, նույն թիմը, զանգեցին Ազիզյանների համար, մեծ սիրով աշխատեցի, հրաշալի թիմ էր, շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, շատ լավն էին երեխեքը ու դերս էր լավը։ Դերը շատ սիրված էր, իրոք շատ Սաղ երեխեքը դեպից տոնարակը ճվանում եմ։ Տոնարաճոցա։ Հա, դերը շատ սիրեցի։ Դերը շատ նման էր իմ հորական տատիկիս կերպարին, տարազատ կերպար էր իրոք։ Հա, ինքը իր հարցներին չէր սիրի, անընդհատ պշտերգը, բոմշ ինչ սեսսե չիչո։ Պես որ դերը արազատ դեր էր, խաղացի, չգիտեմ, չստացվելը հանդիսատեսը։ Չէ, ստացվել է միանշանակ, որովհետև առհասարակ սիրվել է, բայց հիմա ամենայն դեպս ու դա եղավ վերջինը։ Դե ամենայն դեպս չեղավ վերջինը առհասարակ քեզ համար, որովհետև նախագիծը իրենով ավարտվեց։ Հա, չէ, ոչ թե դու քոփահով։ Հիմա ես նաև այդ դրամայի մասին մի քիչ ավելի հիմա պատրաստվում է փաստորեն դրամա, որ 6-7 ամսից հենց քեզ համար գրվում է։ Հենց ինձ համար գրվում է, չեմ ուզում հիմա փակագծերը բացեմ թե ովքեր ինչ, ինձ հարցրեցին ինչ անեն ինձ համար, ես ասեցի, ես ուզում եմ լուրջ դեր խաղալ։ Ես ուզում եմ բոլորին ապացուցեմ, որ ես մենակ խնդծնող չեմ։ Ես մենակ հումոր չեմ։ Ես նորմալ կարող եմ դրամա էլ խաղամ, տրագիկոմեդիա էլ խաղամ, ողբերգություն էլ խաղամ, ես ամեն ինչ կարող եմ խաղամ, ես ոչ թե ասում եմ կարող եմ ըսելու համար, այլ ես իմ ուժերիս վրա վստահ եմ, դրա համար ես ասեցի կուզեմ ընձի լուրջ դեր եղնի, ես մի հատ լուրջ դեր խաղամ, ոչ այդ դերով փող աշխատիմ, ոչ բան, պրոստը ես ապացուցեմ, որ ես կրնամ։ Բայց նա մարդիկ խոստացան, զանգեցին, քննարկեցինք սցենարը, ոչ մի փակագիծ չեմ բացում։ Սցենարը քննարկեցինք, սցենարը շատ իմ սրտով էր, ու ես ասեցի գրեք։ Հիմա սցենարի վրա աշխատում են, սցենարը կվերջանա նկարենք էլ, ես էլի եմ ասում, սա փող աշխատելու համար չէ, սա կոմերցիայի համար չէ, սա զուտ իմ ընկերները ուղղակի ուզում են աջակցեն, որ ես ապացուցեմ իմ ուզածը։ Շատ լավ, բայց բացի մի քիչ անդրադառնանք հումորին, դու ժամանակին չէ, հա, ասել ես, որ դու այն դերասանուհիներից չես, որոնք ասում են, որ այժմյան հումորի որակը լավը չէ։ Հա, ես չեմ կարող այդպեսի բան։ Ես քեզ հետ համաձայն չեմ։ Հիմա ասեմ։ Ասա։ Հումոր կա շատ տապակ է, բան չունեմ ասելու։ Հումոր կա լավն է, բայց մեծ մասը այսօր լավ հումորներ կա։ Ինչի՞ չէ։ Չէ, լավը կա, բայց արի համաձայնվի, լավը քիչ է։ Լավը քիչ է։ Որովհետև առհասարակ հումորը որպես ինտելեկտի գործոն, որտեվ մարդիկ կան հումորը ցինիզմի հետ կխառնեն։ Հումորը կապ չունի ցինիզմի հետ։ Իրանց թվակը թե իրանք որ հանվան հումոր է, կամ որ իրանք չաղեղան հումոր է, չէ, երեխեք։ Չաղությունը հումոր չէ, հավատացեք ինձ, հավատացեք իմ 100 տարվա փորձից։ Մի կարող են ինձ չաղության համար գսիրեք, չէ, մի քիչ կա, չէ, այդ հումորը որ գսիրեք։ Կարող է շատ նիար եղնեի, բայց հումոր եղնեի, էլի այդ հումորը սիրվիր։ Հիմա կա, հումոր կա, երեխեք, այնքան լավերը կան, չեմ ուզում անուններ տամ, հեչ մարդու չեմ ուզում նեղեցնեմ, կան շատ լավերը, կան լավերը ու կան որ այս կքսես յախկելի լավ էլի, չէ, էլի։ Ես չեմ ասում ընդհանրապես չկա կամ կա, կան եւ լավերը, եւ շատ լավերը եւ յախկերը։ Յախկերն ու միջինները։ Ես պարզապես գիտես ինչի այդ պակասը ունեմ, որովհետև առհասարակ հիմա որպես հումոր դու ասացիր իհարկե ցինիզմի մասին, բայց որպես հիմա մեծ մասը ցինիզմ է։ Ցինիզմ եւ գիտես ոնց ինքը ես իհարկե շատ կողմնակից եմ առհասարակ խաղարկային հումորների, բան չունեմ ասելու, բայց հումոր որպես ինտելեկտի գործոն այսօր պարզապես բացակայում է։ Այն ինչ որ կար 90-ականներին։ Իհարկե։ Ես ոչ թե ասում եմ լավ էր, վատ էր, այսօր հումորի մեջ ինտելեկտ չկա, ոչ մի ինտելեկտ չկա։ Ես կցանկանամ, որ կա շատ քիչ։ Հա, շատ քչերի մոտ կարելի կսեմ անուններ չեմ տա, հեշ մարդու չեմ ուզեն եղեցնեմ, բայց ինտելեկտ կա, բայց շատ քիչ, ահա որ քիչ։ Ահա որ քիչ։ Ու այսօր էլի կսեմ հումորը խառնեն ցինիզմի հետ ու ինքը կաշ կալամաշ կդառնա։ Հումորը չի կարելի ցինիզմի հետ խառնել։ Հումորը ինքը հումոր է։ Այո։
Կա ինտելեկտ հումոր, կա ոչ ինտելեկտային հումոր, բայց հումորը ինքը հումորը հիշեմ գա ընձի դաժե իմ համար ասել էին, դե ոչ ինտելեկտային հումոր է։ Հա։ Շատ լավ։ Նաննե ջան, մեր ժամանակը այնքան արագ թռավ, ճիշտն ասած, որ մոտեցա։ Հա, գիտես, ու շատ արագ իրոք վերջացավ, որովհետև Ժամաց առաջ տվիկ, հա։ Մեր մոտ շատ արագ է։ հա, ինչ-որ շատ արագ, երբ որ առասարակ մեր հյուրերը գալիս են, իրոք քո նման հրաշալի հյուրեր են լինում, իր ժամանակը շատ արագ է անցնում։ Իրոք քեզ շնորհակալություն ենք հայտնում, որ եկար մեզ մոտ, քեզ նորանոր հաջողություններ, եւս մեկ անգամ սիրելիներս ուզում եմ կրկնել 2 տարի Նարինե Ոսկանյանը հերոստայի եթերում չէ, այնպես որ անպայման իհարկե կարծում եմ մեր հաղորդումից հետո կլինեն շատ արագ առաջարկներ եւ իհարկե միասին Նարինե հետ մենք կներխուժենք հերոստայի եթերում։ Այո, պրոդյուսերներ, ռեժիսորներ, ուրեք ձեր կորելու չնկարելու իմաստը։ Վերջացավ այդ է։ Իդեպ